ամեն անգամ երբախվում ենք չար բախտին, թշնամական հուտ խաղերին տավերին, թեքում ենք պատմական հզոր հետքերիդ, գտնում նոր ելք Արարատյան պայքարիդ, թեքում ենք պատմական հզոր հետքերիդ, գտնում նոր ելք Արարատյան պայքարիդ. Հայրենակերտ հրաս Արամ Մանուկյան, հարցվենաման կերքև ազատ ու անգան, պահեց մեր երկիրը կանգուն ամսասան, միշտ կջախրե վանու սասում պրանցքելով հոն հայկազում, միշտ կջախրե վանու սասում պրանցքելով հոն հայկազում. Եթե մի օր մեր մեծ նավը խարխապի, արճակատման են խենտ պահին ահաբոր, պիտենք ես ագնած անքով մոգական, և կայացնենք որոշումներ վճռական, պիտենք ես ագնած անքով մոգական, և կայացնենք որոշումներ վճռական. Հայրենակերտ հրաս Արամ Մանուկյան, հարցվել եման երկը ազատ ու անգան, պահեց մեր երկիրը կանգուն ամսասան, միշտ կճախրև անու սասում պրանցքելով հոն հայկազում, միշտ կճախրև անու սասում պրանցքելով հոն հայկազում. Հայոց ասկի միասնության խեկաբար, դուք երթեցիվ նոր ինքնություն մշտավար, ազատության հայկյան դենչե կողորինյան, վերականգնեց անգախություն սրբազան, ազատության հայկյան դենչե կողորինյան, վերականգնեց անգախություն սրբազան. Հայրենակերպ հերոս Արամ Մանուկյան, հարցվելաման երկը ազատ ու անգան, պահեց մեր երկիրը կանգուն ամսասան, միշտ կճախրև անու սասում պրանցքելով հոն հայկազում, միշտ կճախրև անու սասում պրանցքելով